Եթերում ազատության լուրերի թողարկումն է, բարի օր։ Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 28-ով, այսպիսով հասնելով 881-ի։ Նախորդ երկու օրերի համեմատ նոր դեպքերի թիվը շատացել է։ 3 եւ առաջին օրը արձանագրվել էր 11 եւ 20 նոր դեպք, մինչդեռ ապրիլի 4-ին 52-ն էին։ Երկուշաբթի առավոտյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը հույս էր հայտնել, որ այս դինամիկան առաջիկա օրերին պահպանվելու դեպքում հնարավոր կլինի գալիք երկուշաբթի օրվանից թուլացնել սահմանափակումները։ Այսօր տեղեկացանք նաև, որ ևս մեկ մարդ է մահացել կորոնավիրուսի հետևանքով, այսպիսով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 9 է։ Լավ լուրերից այսօր առողջացել և տուն է վերադարձել ևս 27 հոգի։ Արձանագրվել է 28 նոր դեպք 311 թեստավորումից։ 758 քաղաքացի գտնվում է հիվանդանոցում, նրանցից 90%-ը նույնիսկ ջերմություն չունի։ Հոսպիտալացվածներից 8-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Մահացել է կորոնավիրուսով վարակված 93-ամյա մեկ քաղաքացի, նա ուներ ուղեկցվող հիվանդություններ, այդ թվում քաղցկեղ։ Այս տեղեկությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանի էջից է։ Նա նաև նշել էր, եթե այս վիճակագրությունը շարունակվի, կնշանակի կորոնավիրուսի տարածման պիկը հաղթահարել ենք, և այն եղել է մարտի 31-ին ու ապրիլի 1-ին։ Վերանորոգվել է թոքերի արհեստական օդափոխման 10 սարք, սա էլ այսօր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը տեղեկացրեց։ 10 սարք ունենք այս պահին, որոնք վերականգնվել են և ենթակայան շահագործման, և անհրաժեշտության դեպքում մենք կարող ենք դա տրամադրել առողջապահության նախարարությանը, և այդ գործընթացը շարունակական բնույթ է կրում, մենք ամեն օր էլի զանգեր ու նամակներ ենք ստանում, այս կամ այն տեղում դուրս գրված կամ որևէ մեկի տանը կամ որևէ հիվանդանոցում դուրս գրված և չշահագործվող անսարք սարքերի մասին, որոնք տրամադրում ենք ինժեներական ասոցիացիային, որը իրենք ինժեներական քաղաքին, որը իրենք վերանորոգում են և բերում են աշխատանքային վիճակի։ Նախարարն անդրադարձավ նաև համացանցում շրջանառվող թոքերի արհեստական օդափոխման սարքերի առկայության վերաբերյալ հայտարարություններին, ասաց դրանց մի մասը կիրառելի չեն։ Մեծ ամասնությունը դրանք 3D printer-ով տպած ինչ-որ սարքեր են, որոնք ըստ էության կարող եմ ասել, որ մեծամասամբ չեն լուծում այն խնդիրները, որոնք դրված են։ Տեսեք, սարքերը իրականում պետք է ունենան արձագանքման համակարգեր, տարբեր տեսակի տվիչներ, սենսորներ, որոնք գնահատում են հիվանդի վիճակը, պացիենտի վիճակը, և ըստ դրա են գործում, այսինքն արձագանքման և չափման համակարգեր պետք է ունենան ամբողջական այս սարքերը, որպեսզի ավելի չվատթարացնեն կամ նույնիսկ կյանքին վտանգ չսպառնան հիվանդների, որովհետև այստեղ ոչ միայն պոմպի դեր չի կատարում այդ սարքը և օդ չի մղում և արտամղում, այդ սարքը ամբողջապես փոխարինում է շնչառական համակարգին և պետք է անհրաժեշտության դեպքում կանգ առնի կամ որևէ ինդիկատոր միանա բժիշկներին, տեղեկացնի այս կամ այն իրավիճակի մասին կամ նույնիսկ անհրաժեշտության դեպքում անջատվի։ Աշխարում նոր կորոնավիրուսի հայտնաբերված դեպքերի ընդհանուր թիվը մոտենում է 1.5 միլիոնին։ Հիվանդության զոհերի թիվը անցել է 82,000-ը, բուժվել է շուրջ 300,000 մարդ։ Եվրամիությունը քննարկում է առավել ուժած երկրներին տնտեսական աջակցության միջոցներ տրամադրելու հարցը։ Միջազգային հրատապ լուրերը ամփոփ տեսաշարով։ Կորոնավիրուսի էպիկենտրոն Չինաստանի Ուհան քաղաքը առատ լուսավորությամբ նշել է վիրուսից ձերբազատվելը քաղաքի վերաբացումը և վերակենդանացումը։ Ուհանում սահմանված խիստ սահմանափակումները, 76 օր շարունակված կարանտինը ապրիլի 7-ի կեսգիշերին վերացվել է։ Անցած կեսգիշերից սկսած Ուհանի բնակիչներին թույլատրվել է դուրս գալ փակված քաղաքից և 50 րոպե անց 00 ժամ 50 րոպեին Ուհանից դուրս է եկել առաջին գնացքը։ Բացվել են նաև օդանավակայանը, քաղաքից դուրս եկող ավտոճանապարհները։ Վերաբացված օդանավակայանով մոտավորապես 10,000 ուղևոր ապրիլի 8-ին դուրս է եկել Ուհանից։
Գնացքի տոմսերի վաճառքը ցույց է տալիս, որ այսօր 55,000 մարդ գնացքներով դուրս կգան քաղաքից։ Ամեն դեպքում Ուհանից Պեկին, ինչպես նաև միջազգային ավիաչվերթները չեն վերականգնվել։ Տրանսպորտային այլ միջոցներով Պեկին հասած Ուհանի քաղաքացիները 2 անգամ թեստ են հանձնելու։ Ուհանի Honda ավտոգործարանը ևս վերաբացվել է։ Վիրուսից պաշտպանելու միջոցները շարունակվում են կիրառվել, բոլոր աշխատողները դիմակներով են։ 11 միլիոն բնակչություն ունեցող Ուհան քաղաքը փակվել էր հունվարի 23-ից, երբ պարզ դարձավ, որ անցած տարեվերջին առաջինը այնտեղ հայտնաբերված վիրուսը շատ վարակիչ է և մահաբեր։ Պաշտոնական տվյալներով Ուհանում 50,000 մարդ է վարակվել կորոնավիրուսով, 2,500-ը մահացել է։ Աշխարհում կորոնավիրուսի տարածումը կանգ չի առնում։ Երեկվա ամփոփիչ տվյալներով 3,300-ից ավելի նոր դեպքեր են հաստատվել, իսկ ընդհանուր առմամբ կորոնավիրուսը ի հայտ գալուց հետո ամբողջ աշխարհում գրանցվել է 1,400,000-ից ավելի դեպք, 82,000 մարդ է մահացել, ավելի քան 300,000 մարդ ապաքինվել է։ Մահվան ամենաշատ դեպքերը, որոնց թվերը անցնում են 10,000-ը, տեղի են ունեցել Իտալիայում, Իսպանիայում, Միացյալ Նահանգներում և Ֆրանսիայում։ Կորոնավիրուսով վարակված Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը շարունակում է մնալ հիվանդանոցում։ Նրա մոտ կորոնավիրուս էր հաստատվել մոտավորապես 2 շաբաթ առաջ։ Նա ինքնամեկուսացվել էր, աշխատում էր տնից, սակայն անցած կիրակի երեկոյան տեղափոխվեց հիվանդանոց, որտեղ թթվացին և ինտենսիվ թերապիա ստացավ։ Նրա վիճակը կայուն է գնահատվում։ Բրիտանիայի կառավարության նիստերը անցկացնում է արտաքին գործերի նախարար Դոմենիկ Ռաբը։ ԱՄՆ-ի Վիսկոնսին նահանգում հազարավոր մարդիկ են մասնակցել դեմոկրատական ներկուսակցական ընտրությանը, չնայած ԱՄՆ-ում կորոնավիրուսի համաճարակի բռնկմանը և ընտրություններն անցկացնելու հարցով դատական դիճաբանությանը։ Ընտրողները սոցիալական հեռավորություն պահպանելով կանգնել են միմյանցից 1.5-2 մետր հեռավորության վրա և համբերատար ժամերով սպասել քվեարկության իրենց հերթին։ 10-ից ավելի նահանգներ հետաձգել են դեմոկրատների ներկուսակցական ընտրությունները, որոնց վերջնական արդյունքում որոշվելու է, թե դեմոկրատներից ով է նոյեմբերի 3-ի նախագահական ընտրություններում պայքարելու հանրապետական Դոնալդ Թրամփի դեմ։ Ներկուսակցական պայքարում անցած 2 շաբթի Վիսկոնսինի դեմոկրատ նահանգապետ Թոնի Էվերսը կարգադրել էր պրայմերին հետաձգել մինչև հունիս, չնայած ավելի վաղ ասել էր, թե ինքը նման լիազորություն չունի։ Բայց նահանգի գերագույն դատարանը, քննության առնելով հանրապետական օրենսդիրների բողոքը, 11 ժամյա դատական լսումներից հետո չեղարկեց ընտրությունները հետաձգելու նահանգապետի որոշումը։ ԱՄՆ-ի գերագույն դատարանը դարձյալ հանրապետականների դիմումով 2 շաբթի օրը չեղարկել է քվեարկությունը 6 օրով երկարաձգելու դաշնային դատարանի որոշումը և վճռել, որ փոստով ուղարկվող քվեաթերթիկների վրա պետք է լինի ապրիլի 7-ի օրվա փոստային դրոշմը։ 3 շաբթի առավոտյան մոտավորապես 9,400 քվեաթերթիկ դեռ չէր ստացվել։ Մի կողմից կորոնավիրուսի համաճարակը, մյուս կողմից դատական խճճված գործընթացները ստվերել են Վիսկոնսինի ներկուսակցական ընտրությունները։ Դրանց արդյունքները մինչև գալիք 2 շաբթի չեն հրապարակվելու, քանի դեռ տեղ չեն հասել ապրիլի 7-ի ամսաթվով դրոշմված քվեաթերթիկները։ Դեմոկրատների ներկուսակցական պայքարում առաջատարը նախկին փոխնախագահ Ջո Բայդենն է։ 3 հայտնի դարձավ, որ Արցախում գրանցվեց նոր կորոնավիրուսի առաջին դեպքը։ Վարակված քաղաքացին 63-ամյա Միկին է, ով ի դեպ մարտի 31-ին մասնակցել է Արցախում տեղի ունեցած համապետական ընտրությունների քվեարկությանը։ Հիշեցնենք, նախագահական ընտրությունները 1 փուլով չավարտվեցին և ապրիլի 14-ին ակնկալվում է 2-րդ փուլ՝ առավելագույն ձայներ հավաքած 2 թեկնածուների՝ Արայի Քարությունյանի և Մասի Սմայլյանի միջև։ Արցախի իշխանությունները չեն պատրաստվում հետ կանգնել այս միջոցառումից ևս, չնայած որ համաճարակը արդեն այստեղ է ներխուժել։
Արցախում պատրաստվում են նախագահական ընտրությունների երկրորդ փուլին, չնայած 3 կորոնավիրուսի առաջին դեպքներ հաստատվել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաստատել է քվեարկության օրը ապրիլի 14-ը ոչ աշխատանքային կլինի։ Արցախի ԿՀ նախագահ Սրբուհի Արզումանյանի խոսքով վարակի հնարավոր տարածումը կանխելու համար իրենք լրացուցիչ միջոցառումներ են իրականացնելու։ Բնականաբար փորձարկվի ավելի խիստ պահանջների պահպանմամբ, որոշակի հեռավորություն պահպանելով այս ամեն ինչի կարգավորել։ Այս հարցերը կքննարկեն կոմպլեքս հիմնախնդրաստական փուլի աշխատանքների համատեքստում, դրան ևս անդրադարձ կա, լրացուցիչ անվտանգության միջոցառումներ ևս կիրառելու, երբ արդեն այդ միջոցառումների մասին հստակ և վերջնական լուծումներ կլինեն, անպայման հանրությունը այդ մասին կիրառակվի։ Արցախի նախագահական ու խորհրդարանական ընտրությունների օրը ընտրատեղամասերում բոլոր ընտրողներին ձեռնոց, դիմակ ու գրիչ էին տրամադրում։ Մեր տեսախցիկն արձանագրել էր, մի շարք ընտրատեղամասերի մոտ մարդկանց կուտակումներ կային։ Պարզվում է, Արցախում նոր կորոնավիրուսով վարակված քաղաքացին մարտի 31-ին մասնակցել է քվեարկությանը։ Արցախի տեղեկատվական շտաբից վստահեցնում են, որ 63-ամյա կինը ձեռնոցներով, դիմակով է եղել, իսկ այդ պահին ջերմություն կամ որևէ այլ ախտանի չի ունեցել։ Նա Քաշաթաղի Միրիկ գյուղից է և վերջերս էր Հայաստանից այնտեղ տեղափոխվել։ Արցախում նոր կորոնավիրուսի տարածման կանխարգելման աշխատանքները համակարգող միջգերատեսչական հանձնաժողովի տեղեկատվական շտաբի համակարգող Տիգրան Աբրահամյանը տեղեկացրեց, որ քաղաքացին Հայաստան է տեղափոխվել բուժման համար։ Արցախում նախագահական ընտրությունների երկրորդ փուլ նշանակվեց, քանի որ թեկնածուներից ոչ մեկը չապահովեց անհրաժեշտ թվով 50+1% ձայն։ Թեկնածուներից ամենաշատ քվեները Արայիկ Հարությունյանը ստացավ 49.2%։ Նրա մամուլի քարտուղար Վահրամ Պողոսյանն ասաց, որ Հարությունյանը մտադրությունը չի փոխել։ Նա կմասնակցի նաև ընտրությունների երկրորդ փուլին, սակայն իրենք առաջնորդվելու են իշխանությունների կայացրած որոշմամբ։ Իրավիճակը այնպիսին է, որ շատ դժվար է այս ուղղությամբ որևէ որոշում կայացնել։ Ես հասկանում եմ նաև իշխանությունների մտահոգությունները, բայց բարեբախտաբար պետք է նշենք, որ դեռևս կառավարելի վիճակ է։ Իսկ քվեների 26.4%-ը ստացած մյուս թեկնածուն Մաս Իսմայելյանը օրեր առաջ Facebook-ում կոչ արեց արցախցիներին չմասնակցել ընտրությունների երկրորդ փուլին, հաշվի առնելով կորոնավիրուսի տարածման վտանգը։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, խախտելով երկարատև լռությունը, 3 երեկոյան հանդես եկավ հրապարակումով, որտեղ իր մտահոգությամբ է կիսվում։ Ընդգծում է, Հայաստանն այսօր հայտնվել է պատերազմական իրավիճակում, ընդ որում շատ ավելի ծանր և վտանգավոր, քան ավանդական պատերազմների ժամանակ։ Առաջին նախագահը իր գրավոր խոսքով դիմում է նաև իրեն հաջորդած մյուս երկու նախկին նախագահներին, շեշտելով ներկա օրհասական պահին իշխանություններին խանգարող, սատար չկանգնող, նրանց համար լրացուցիչ խնդիրներ առաջացնող յուրաքանչյուր ոք վտանգում է ոչ միայն երկրի ապահովությունը, այլև իր մերձավորների կյանքը։ Լևոն Տեր-Պետրոսյանի այս բավական խիստ գնահատականին դեռ չեն պատասխանել ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ էլ Սերժ Սարգսյանը։ Իշխողիմ Քայլը խմբակցությունում էլ չեն կարծում, թե այս խոսքերին որևէ գործողություն կհաջորդի, թերահավատեն, թե մեդիագրոհը կդադարեցվի։ Համավարակի պատճառով Հայաստանն այսօր հայտնվել է պատերազմական իրավիճակում, ընդ որում շատ ավելի ծանր ու վտանգավոր, քան ավանդական պատերազմների ժամանակ։ 3 երեկոյան Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը խախտել է լռությունը, իլուր կայքում արված հրապարակման մեջ պետական դավաճանությանը հավասարազոր քայլ համարելով այս պայմաններում այն լրատվական գրոհը, որ այս բարդ պայմաններում տարվում է իշխանությունների դեմ։ Լևոն Տեր-Պետրոսյանը գրում է. Մինչ իշխանությունները զբաղված են գրեթե շուրջօրյա տքնաջան աշխատանքով, չգնահատված հանճարների, սադրիչների ու չարակամների մի հսկայական բանակ, հայտնի ուժերի վերահսկողության տակ գտնվող անթիվ լրատվամիջոցներով ու հարյուրավոր ֆեյքերով փաստորեն պատերազմի երկրորդ ճակատ է բացել նրանց դեմ, գրում է առաջին նախագահը, կոչ անելով դադարեցնել իշխանությունների նկատմամբ անվստահություն և ատելություն սերմանելու քարոշչությունն ու գործողությունները։ Առաջին նախագահը հույս է հայտնում նաև, որ երկրորդ և երրորդ նախագահները իրենց վերահսկողության տակ գտնվող լրատվամիջոցներին կկարգադրեն անմիջապես դադարեցնել «մեջբերում եմ իշխանությունների դեմ ծավալած կատաղի պայքարը» և «այդու չեն կորցնի պետական այլին վայել վարք դրսևորելու այս պատահությունը»։ Երկրորդ և երրորդ նախագահների գրասենյակներից դեռ չեն արձագանքել Տեր-Պետրոսյանի հոդվածին։
Իմ քայլը խմբակցության պատգամավոր ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանն ասում է, չի կարծում, թե մեդիա գրոհը կդադարեցվի։ Մեծ կասկածներ ունեմ, որովհետև այդ ձեր նշված մարդիկ, որոնք որ զբաղեցրել են, գրավել են նախագահի պաշտոնը 2 տասնամյակ, հնարավորություն ունեցել են պետականամետ և հայաստանանպաստ շատ ու շատ որոշումներ կայացնելու և չեն կայացրել։ Իսկ այսօր կարծում եմ իրենց համար սա միակ հնարավոր տեղն է, որտեղ իրենք կարողանում են ինչ-որ ձևով փորձել օրակարգ պարտադրել, որը անում են ֆինանսների հաշվին և չգիտեմ դրա արդյունավետությունը միգուցե իրենք իմանան։ Լևոն Տեր-Պետրոսյանը իր գրության մեջ նաև անդրադարձել է ապրիլյան պատերազմի հանգամանքների հետաքննության խորհրդարանական հանձնաժողովի աշխատանքին, հորդորելով սառեցնել այն, քանի որ ըստ Տեր-Պետրոսյանի ավելորդ գրգռություն է առաջացնում երկրի առանց այդ էլ գերլարված մթնոլորտում։ Հիշեցնենք, 3 տեղեկացանք, որ 2016-ի քառորյա պատերազմի օրերին Հայաստանի նախագահի և զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի պաշտոնը զբաղեցրած Սերժ Սարգսյանը պատրաստ է ապրիլի 16-ին մասնակցել նշված հանձնաժողովի նիստին, պայմանով, որ ձայնագրության մեկ օրինակը նիստից հետո տրամադրվի իրեն։ Նախկին նախագահ Սերժ Սարգսյանի խնդրանքին ապրիլյան պատերազմի հանգամանքների հետաքննության խորհրդարանական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը արդեն պատասխանել է. Խնդիր չեն տեսնում, եթե պետական գաղտնիքի մասին օրենքը դա թույլ է տալիս։ Իդեպ, Անդրանիկ Քոչարյանը նաև անդրադարձել է առաջին նախագահի հանձնաժողովը սառեցնելու կոչին, այն համարելով մեղմ ասած անընդունելի։ Պան Քոչարյան, վստահաբար տեղյակ եք, որ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հոդված է հրապարակել, որտեղ նաև հորդոր կաուղված ապրիլյան հանձնաժողովին, ես ցանկանում եմ մեջբերել, սառեցնել ապրիլյան պատերազմի հանգամանքների հետաքննության խորհրդարանական հանձնաժողովի աշխատանքը, որն ավելորդ գրգռություն է առաջացնում երկրի առանց այդ էլ գերլարված մթնոլորտում։ Դուք կիսում եք այս գնահատականը և պատրաստ եք լսել առաջին նախագահի հորդորը։ Ես կարծում եմ, որ ցանկացած այդպիսի կարևոր պաշտոն զբաղեցրած պաշտոնյա, ինչպիսին նաև առաջին նախագահը, իր հորդորներով բնականաբար ինքը պետք է վճռական պահերին իր տեսակետը կիսի մեր հանրության հետ։ Այս անգամ բնականաբար շատ հարցերում միշտ առաջին նախագահի հորդորներին հետևած որպես մարդ, նաև մարտի 1-ի դեպքերը փաստավակ խմբի ներկայացուցիչ հայազգային կոնգրեսի կողմից եղել եմ ես, և այս հորդորը միմաբար մի քիչ հասկանալի չէր այն առումով, որ հորդորը դուրս եկավ այն ժամանակ, երբ որ այդ օր առավոտյան արդեն Սերժ Սարգսյանը տվել էր իր համաձայնությունը ապրիլյան քննիչ հանձնաժողովին մասնակցելու։ Հիմա սառեցնելու խնդիրը իրավական առումով առաջին նախագահը, եթե մտահոգված է գրգռվածների գրգռված վիճակով, կարծում եմ, որ այդտեղ հանձնաժողովը անելիք չունի, որտեղ հանձնաժողովը ունի սահմանապակ ժամանակ մանդատը իրացնելու, և մենք գիտենք, երկրորդ անգամ ենք խնդրել, որպեսզի երկարացնեն ժամանակը աշխատանքի ծավալից ելնելով, և պարլամենտը տվել այդ մանդատը մեզ, միաժամանակ նաև այս խնդիրը պարտադրված է մեր սահմանադրության մեջ սահմանադրական կանոնակարգ օրենքի պահանջներով, որը մենք իրացնում ենք։ Եվ այստեղ ես այդպես էլ պարզ չէր, այնպիսի տպավորություն էր, որ զուգադիպեց Սերժ Սարգսյանի համաձայնությունը, Տեր-Պետրոսյանի մտահոգությունը այս հարցերով սառեցնելով, այնպիսի տպավորություն էր, որ առաջին նախագահը ոնց որ թե այդքան էլ չի ցանկանում, որպեսզի Սերժ Սարգսյանը այնուամենայնիվ ամսի 16-ին լինի քննիչ հանձնաժողովին հյուրընկալված լինի։ Ես այդպիսի տպավորություն ստացա, որը իմ համար ընդունելի չէ, չգիտեմ, ակամայից բնականաբար հարցեր են առաջանում, չէ՞ որ նույն Սերժ Սարգսյանը 16 թվականի ապրիլի 8-ին թե 9-ին հյուրընկալվեց Տեր-Պետրոսյանի առանձնատանը, և նրանք երևի քննարկել էին ապրիլյան դեպքերին և նրա հետ կապված աշխարհաքաղաքական ինչ-որ զարգացումների վերաբերյալ խնդիրներ, և հիմա Տեր-Պետրոսյանը երևի չի ցանկանում կամ չի ցանկանում, որպեսզի ավելորդ լարվածություն առաջանա այդ ժամանակվա պատասխանատուների, նրանց որոշումների, բայց դա մեր մանդատից դուրս է, իսկ մենք ցանկանում ենք, որպեսզի մեր հասարակությունը ամեն ինչ իմանա, որևէ ծալք չմնա, և մեր այսօրվա իշխանությունների հենց պահանջն է եղել, որ ապրիլյան պատերազմի վերաբերվող բոլոր կասկածելի դրվագները ի հայտ գան, և չեմ կիսում առաջին նախագահի կորոնավիրուսի հետ կապված մտահոգությունների շրջանակում, որ սոթե գործակ առաջարկվի։ Մի քննեք, հա, ապրիլյան դեպքերը, դրա դիմաց Ռոբերտ Քոչյանն ու Սերժ Սարգսյանը թող իրենց լրատվական կայքերին սթափության կոչ անեն, և նրանք
իշխանությունների դեմ որևէ այսպես վատ բաներ չանեն։ Ինչքան էլ կոչ անեն այդ կայքերը, առավոտից իրիկոն ոնց փնովել են իշխանություններին, շարունակելու են փնովել, որպես քաղաքական պատվերը եւ նրանց ամբիցիաները այդ դաշտում են, ուզենք թե չուզենք։ Սա որպես առաջին նախագահի ժամանակին որպես կրծեր ընկեր։ Կորոնավիրուսը սպանել է տուրիզմը։ Զբոսաշրջության ոլորտում աշխատողները չեն հասցնում չեղարկել հյուրանոցների ամրագրումները, հետ ընդունել գնված ավիատոմսերը։ Պաշտոնական տվյալներով այս տարվա առաջին 3 ամիսներին անցյալ տարվա համեմատ Հայաստանը չի ընդունել մոտ 175,000 զբոսաշրջիկ։ Էլ ավելի հորատեսական է գարնանային սեզոնը։ Ու այս տեսակի բիզնեսի ձախողման հետևանքով հարյուրավոր մարդիկ գործազուրկ են դառնում։ Հայաստանի հարյուրավոր այլ հյուրանոցների նման փակ է նաև Երևանի կենտրոնում գտնվող այս հյուրանոցը, արդեն ավելի քան 1 ամիս է զբոսաշրջիկների չեն ընդունում։ Բանալիով դուրս փակել ենք, մի հոգի աշխատող ենք ուղղակի թողել ներսում, որ ուղղակի տենց պահակություն անելու համար կոմունալներին հետևելու, լույսերին, ջրերին, այտենց փակե գնացել ենք։ Զբոսաշրջության կոմիտեի ներկայացրած տվյալներով այս տարվա առաջին 3 ամիսներին անցյալ տարվա համեմատ Հայաստանը չի ընդունել մոտ 175,000 զբոսաշրջիկի, թեև հունվար, փետրվար, մարտ ամիսներն ավանդաբար համարվում են զբոսաշրջության տեսանկյունից անբարենպաստ ամիսներ, իսկ տուր օպերատորներն ու հյուրանոցները սեզոնի մեկնարկն անում են ապրիլին։ Ու այս բիզնեսի վատենա, որ չես կարա ձևափոխես իրան, հասկանում ես, ինչ որ վիրտուալ տուրիզմ չկա էլի իրականում, եթե օրինակ ուրիշ օֆիսներ, ուրիշ բնակավարներ, կամ մենք մեր արտադրությունը փոխենք, ուրիշ բան սկսենք արտադրել, կամ առաքման մի հատ ինչ որ բաներ ուրիշ բան սենք առաքել, բայց հյուրանոցի համար չեմ կարես փոխեմ ինչ որ մի ձև էլի։ Քանի որ բիզնեսի ձևաչափը փոխել չեն կարող, ստիպված են պարզապես սպասել ու տեսնել, թե վերջապես երբ կնահանջի նոր կորոնավիրուսն ու կվերականգնվի օթային հաղորդակցությունը։ Պիկնիկ հյուրանոցային ցանցի համահիմնադիր Արտաշես Մելքումյանի խոսքով սպասելն ավելի հեշտ կլիներ, եթե ֆինանսական հսկայական պարտավորություններ չունենային վարկերից մինչև վարձակալած տարածքների վճարներ։ Ձմեռը եւ աշնան վերջ մարտիկ մինուս են աշխատում եւ նախապատրաստվում են սեզոնին, որը սկսվում է ապրիլից եւ ավարտվում է հոկտեմբերով, եւ մարտիկ այդ ընթացքում նաեւ մենք էլ ներդրումներ ենք անում, որպեսզի սեզոնը ճիշտ եւ լավ պատրաստ սկսենք ու ճիշտ կարողանանք հյուրերին ընկալել, Այսինքն ձմեռվա այդ մինուսները, որոնք մենք կուտակել ենք, մենք պետք է գարնանը եւ ամառը փակենք, հիմա չեն կարողանալու։ Այս եւ երկրի բոլոր մյուս հյուրանոցների գրանցված աշխատակիցները կարող են դիմել աշխատանքի ու սոցհարցերի նախարարություն եւ ստանալ աջակցություն 1 ամսվա նվազագույն աշխատավարձի չափով։ Կառավարությունն աջակցության փաթեթներ է մշակել նաեւ բիզնեսի համար՝ արտոնյալ պայմաններով վարկեր, կոմունալ վճարումներ կատարելու, աշխատավարձեր ու հարկեր տալու համար։ Մեզ մցրել են մի փաթեթի մեջ, այսինքն հյուրանոցին հանրային սնունդն են մցրել, միջին փոքր առևտուրն են մցրել, բայց հանրային սնունդը կարող է ձևափոխի իր ոչ աշխատանքի եւ առաքի սնունդ։ Մենք ոչ մի բան չենք կարող անել եւ այստեղ ես գտնում եմ, որ դա սխալ մոտեցում է։ Բացի դրանից հյուրանոցները պետք է տարանջատվեն մի քանի խմբի։ Եթե լոկդաունը երբ որ ավարտվի, Հայաստանի, չեմ, Երևանի օրինակյան բնակչությունը գնալու է Ծաղկաձոր հանգստանա կամ Դիլիջան, ընդդեմ հյուրանոցների փող գնալու է, բայց Երևանի կենտրոնում քուչ հյուրանոցին ընդհանրապես չի գալու փող։ Արտաշես Մելքումյանն ասում է, ճիշտ կլիներ, եթե փաթեթներն ավելի հասցեական լինեին։ Եթե մենք ձմեռը մենք մինուս են գնացել, մենք ինչ որ գումարներ ենք ծախսել, ներդրումներ ենք արել, մարկա վարկա վեցը նոր հյուրանոցը շինարարությունը անում, կիսատա թողնում, այդ մարկանց ոչ մի օգնություն դեռ չկա։ Եվ ճիշտ կլինի, որպեսզի այս բիզնեսը չփակվի, պետությունը մի քիչ էլ աջակցի այդ առումով եւ ուրիշ ձեւի վարկեր տրամադրի, ազատ վարկեր, որպեսզի մարդիկ կարողանան այդ իրանց պարտքերը տան։ Այնուամենայնիվ կառավարությունը դիմել է նաեւ Պիկնիկ հյուրանոցը արտոնյալ պայմանով վարկ ստանալու համար։ Ավելի ուշ տեղեկացանք, որ ընկերությանը մերժել են համարելով անբարեխիղճ չարկատու, քանի որ չէին վճարել մարտ ամսվա հարկերը։ Հյուրանոցի համահիմնադիրը տարակուսած էր, միթե կառավարությունում հաշվի չէին առել, որ եւ իրենք, եւ տասնյակ այլ գործընկերներ վարկին դիմել էին հենց մարտի աշխատավարձերն ու հարկերը վճարելու համար։ Կորոնավիրուսի պանդեմիայի հետևանքով ահռելի հարվածներ ստացած զբոսաշրջության ոլորտի աշխատող մեկ այլ գործարար, Գայանե Մալիշենկոն, որ զբաղվում է ներգնա տուրիզմով, հասցրել է հաշվել, թե քանի գործընկերոջից է նամակ ստացել չեղարկվող այցերի մասին։ Մոտ 20 խումբ
միջև այսօր, այսինքն միջև ապրիլի 7-ը, մոտ այդքան խումբ չեղարկված արդեն ունենք։ Խմբերը տարբեր են, կային խմբեր, որոնք 7-8 հոգի էին, կային խմբեր, որոնք 25 հոգի էին։ Գայանե Մալիշենկոյի խոսքով, երկրում զբոսաշրջություն, կարելի է ասել, այլևս գոյություն չունի։ Հիմիկա դրությամբ տուրիզմ հիմա գոյություն չունի։ Ինչև որ վիճակը մի քիչ չլավանա, որ հնարավորություն լինի արդեն մարդկանց համար ամբողջ աշխարհում ճանապարհորդել։ Այժմ համար այսքանն էինք նախատեսել մեր հաջորդ հաղորդումը արդեն 18:00-ին։